ինքը սիրեց առանց սակարգելու իր որդին դվավ որպեսի քեզ փրկել ինչ հիվանդություն ունի անոր թե բժշկություն պիտի վայելենք դեսնես այդ տշնամությունը ինչ եղած սպաննված ինչ անկորձություն եւ ցանկի դժվար պայման կանոնցնեմ երբ պիտի գտնենք եւ քեզի ինքը ցանկ կենտանություն պիտի դա ասիկա իր փապակն է
Մատթեոս Ավետարան 7-րդ գլուխ 7-րդ համարեն մի դիգարտանք այսօր խնդրե փնդրե եւ դուրս ալ փամը որ բոլորս գիտենք բայց փամը որ բոլորս պետք է ենենք ընդհանրապես ամեն մարդ որ բանի պետք ունի խնդրող է բայց ըստ երևույթին Հիսուս քո հացած չէ մարդուն փնաստի մեջ գտնվողը եւ Հիսուս կգնգալե որ մարդիկ ճիշտ ծևը գիտնան խնդրելու Ամեն ով որ բամը գործընցնե կփնդրե, բայց ըստ երևույթին Հիսուս բավարարված չէ եւ քող չէ մարդոց փնդրած ծևեն, որովհետեւ նկատի կառնե որ մարդիկ թեև կփնդրեն, բայց նախ սխալ բան կփնդրեն եւ յետ կսխալ գերբով կփնդրեն, անոր համար ցերկ չեն բերեր։ Երրորդ ես գիտեմ սկիզբենի վեր, որ երբ սենյակի մթուրը կոչես առնելով կփածվի, որ եթե ներսը մեգապանա, բայց ըստ երևույթին Հիսուս գիտնալով հանդերց այս սովորությունը մարդոց մեջ, դագավ ինգսե թուրը զարկ, որբեսի փածվի քեզի։ Ուրեմն Հիսուս գագնգալե թուրը զարնելու մեջ այդ կորձողությունը ճիշտ է լա։ Ուրեմն Հիսուս գիտնալով հանդերց, որ մարդիկ կխնդրեն, մարդիկ կփնդրեն եւ մարդիկ թուրը կզարնեն, բայց ինք փնավ չէ փավարարված, գագնգալե որ ճիշտ ծևն են եւ այդ ճիշտ ծևին համար Աստծո հավատալու եւ Աստծո վստահելով եւ նվիրված լալով ընելու համար այս հատվածը այսօր
դերը գուդամեզի։ Պիտի գարտամ 7-րդ համարեն։ Խնդրեցեք եւ պիտի դրվի ցեզի, փնդրեցեք եւ պիտի գտնեք, թուրը զարգեք եւ պիտի բացվի ցեզի։ Վասնզի ամենով որ գխնդրե գառնե, եւ ով որ գփնդրե գգտնե, եւ ով որ թուրը գզառնե պիտի բացվի անոր։ Ձեզ մե որ մարդը գա, որ մե եթե իր որդին հաց ուզե, ին քար դա անոր, եւ կամ եթե ցուկ ուզե, օծ դա անոր։ Ոստի եթե դուք որ չարեք, ձեր զավակներուն աղեք ընձաներ դալ գիտեք, որ չափ ավելի ձեր հայրը, որ երկինքն է, բարի բաներ պիտի դա անոնց, որ իր մեգը խնդրեն, ոստի ամեն ինչ որ գուզեք, որ մարդիկ ձեզի ընեն, դուք ալ անոնց այնպես ըրեք, քանզի այս է օրենքը ու մարգարեները, այսինքն այս ճշմարտության եւ սկզբունքին մեջ խդացած են օրենքն ու ճշմարտությունները։ Այս հատվածին մեջ Հիսուս Աստծո գադարելիքներուն վստահելու շեշտը գտնե։ Հիսուս գուզե, որ երբ դու գխնդրես, Աստծո վստահելով ես, երբ գփնդրես, Աստծո վստահելով ես, երբ թուրը գզարնես, Աստծո վստահելով ես, ինչու՞։ Օրինակ տամ, քանի օքին հետ բադահաձը լալը չեմ գիտեր, բայց վստահ շատերուն հետ բադահաձ է։ Թուրը մեկ անգամ գզարնես, մեկը չփացավ։ Երկրորդին արդեն նախ կան զարնելդ միտքետ գանցնես, մեկը չգաներսը։ Քանի օքին հետ բադահաձ է։ Մանավանդ եթե երկրորդ անգամ զարնես, արդեն 80% գիտես, որ մեկը չգա, կամ ներսն է մասնավոր չի փանարգուր։ Արդեն միտքերը սկսան։ Բայց Հիսուս գուզե, որ երբ մենք թուրը գզարնենք, զարգած ադենիս թուր զարնենք, գիտնալով, որ ներսինը ներսն է, ներսինը մեզի կսիրե, վստահին կանոր, հավատան կանոր, եւ ինչ որ գվերապերի հավատքի քայլի հանցն առնենք։ Այս հատված ունի 3 պատվերներ, որոնք ունին 1 իմաստ. աղոթել, հարադեւ աղոթել եւ աղոթել լրջությամբ ու անգեղձությամբ։ Մեկ իմաստ ունի աղոթել, բայց աղոթել հարադև առանց գենալու, աղոթել լրջությամբ եւ անգեղձությամբ։ Կարևոր է, որ մեր աղոթքի ընթացքին Աստծո վստահինք, գասկացներուն մտիկ չնենք, արջևնից կոչված ստերներուն մտիկ չնենք, որովհետեւ մենք հավատացյալ ենք։ Հավատացյալը ընդհանրապես արգելք եղող, դժվարություն ստեղծող, դժվարություններուն առջև չի գնար, կամ անոնց չի նայր, որովհետև ինք հավատքով ուրիշ ըմբռնում ունի, ուրիշ համոզում ունի, որ իրեն գսե, ոչ, քու դեսած բադերը չեն ճշմարտությունները, ճշմարտությունը խոսքին մեջն է, որ Երիկովի բարիսները պիտի գոդրե, փլցնե եւ վարինան։ Հետևաբար երբ դու քարերուն գնայիս, անոնց մեծության գնայիս, քեղեցկության գնայիս, չես դաբալիր ներքնաբես, կամ մտաբես խորուրդներով չես դարու փերվիր, դու գետրոնացած կլաս Աստծո կողմէ այդ քարերուն, ջայրերուն համար ըսվածին, թե անոնք պիտի ինան, եւ ոչ թե զորավոր ռումը բայթելով պիտի ինան, քու մեջդ բարձրացող աղաղակին միջոցով պիտի ինան։ Հետևաբար դու գետրոնացած կմնաս, հավատքով կմնաս եւ այդ դժվարության ելնելը գագնգալես, ոչ ուրիշ բան։ Մենք ընդհանրապես 6-րդ գլուխին մեջ աղոթքի մասին նյութ արինք, եւ գարձես Հիսուս աղոթքի մասին նյութին հետ կապված այս մեկը մեզի կհայտնե, որ մենք երբ գխնդրենք, երբ գփնդրենք եւ կամ թուր գզառնենք, ինչ որ մենք այսօր չենք երթար թուրը զառներ, թուրմը, դեղմը, որուն ներսը Աստված նստած է, եւ եթե այդ թուրը զառնենք, փածվի մտնենք, գառնենք, մենք իրականության մեջ հոգեվոր համոզումով հասկացողությամբ է, որ երբ փամը գբանչենք եւ դեղմը գուզենք մտնել, մեր արջեւը ընդհանրապես արգելքներ ունինք եւ մեր սրդի մեջնալ գսկանք, որ գարձես քոց է, գամ մտածենք, որ պիտի չլա, գամ գարձենք, որ մենք արժանի չենք, եւ գամ չենք կրնար ներքնաբես ճանչնալ, որ Աստված պիտի դա մեզի այս բանը, վերջապես արգելք մգունենանք, որ քոց թուր է,
եւ այս արգելքը ինչքան երկար մնա, այդքան մենք Աստծո նկատմամբ դարբեր խաղապար կգազմենք մեր ներսիտին, վերջավորության մեր աղոթները այլես գրագոտ չեն լար, մեր աղոթները այդ չառնելու վարժության մեջ կմտնեն եւ Աստված չառնելու խաղապարեն, Աստծո այդ խոսածածանը շատ քաղճ կխոսի, զուզես դուր, զուզես մի դար, արդեն ես հույս չունիմ քեզ մե, ես արդեն ուրիշ միջոց մնալ ունիմ, բայց քաղաքավար գտնվելու համար Դագավին ամեն օր քիչ մղաղոտեմ քեզի։ Որովհետև Դագավին կումասիտ բաներ կան սրտիս մեջ, գիտեմ որ ճիշտ են, բայց հաստատ գիտեմ որ դու դվող ես։ Եվ այս մտնոլորտը դիրաց գլան, որ համար Հիսուս գագնգալե որ մարդիկ աղոթելով Աստծո ներկայության գենան, հարադև աղոթողը լան, հարադև աղոթելը սիրելիներ այն ճշմարտությունն է, որ թուն աղոթած ադենը ինչքանալ երկար գաղոթես, բիդի չազթվիս այն դժվարութենեն, որ թիմացը դե որուն համար գաղոթես։ Առաջին անգամ գաղոթես չեսարներ, երկրորդ անգամ գաղոթես չեսարներ, բեք չէ ցկես, որ պայմանները խափեն քեզի եւ ասեն դես Աստված չուզեր դալ, գամ չլա այդպես որ հանգարցուն սկաս որ ես արժանի չեմ առնելու, գերեւի Աստված ինձի հարմար չտեսավ այս մեկը դալու, Աստծո խոսքը ինչ կսե, դալ տուն աղոթած ադենդ եւ հարադեւ աղոթած ադենդ միտքդ այդ ճշմարտութենեն բիրի չարդոնես որ շեղի։ Եվ երբ դու գաղոթես, ավելի քան միայն քու բանջ կտնես, Աստծո խոսքեն, Աստվածաշունչեն հրճագումներ ըրե, թե դերը ինչպես պիտի դա, ինչպես պիտի գադարե այս մեկը, թող որ քու սիրդդ, քու միտքդ նորոգված վիճակի, թարմ վիճակի մեջ պահես առնելու բաժինին վրա, որ Աստված խոստացած է, եւ պիտի չարդոնես, որ պայմանները իրենք դիրեն, որովհետեւ եւ որ դու սիրդիդ մեջ հաճողիս դիրոջ խոսքին լման վստահիլ, այն ադենը միայն, որ դուրս գադարված պիտի տեսնես։ Եթե դու ասես ես գաղոթեմ, բայց դիտ մեջ իրաբես ճշմարտաբես անգեղձորեն դուն չես վստահիր Աստծո, դուն պիտի չտեսնես գործնական արժևդ կդարված, Աստվածաշունչը լավ բրբդե եւ դես բادرազմներու ադեն Աստված ինչ կսե, սկիսպենի վեր քնա այս ինչ ժողովուրդը, այս ինչ ցեղը քու ցերկը դվի, այս մարդը Դագավին պիտի երթա բادرազմելու, բայց իրականության մեջ ասված է որ ես քու ցերկը դվի, Աստծո գողմե այդ մեګه հայտարարված է, Աստված որ բոլոր ժամանակներուն մեջն է, բادرազմի ադեն եւ բادرազմեն վերջ լալիկը ուր ինք հոն է կխոսի Աստված, եւ հավատացյալը ինքը այդ հիման վրա ճամփագել է բادرազմի գերտա։ Մենք երկու շաբթի օրվան մեր աղոթքին մեջը այս քեղեցիկ ապրումը ունեցանք, թե ինչպես դերը իր հաղթության խոստումը գսկացնե սիրդի մեջ։ Ես անցամ սկացի, ուրիշներալ սկացին, թե ինչպես դերը գսկացնե այդ հաղթության զորությունը քու մեջդ եւ գցկե բամ ռազադենդ հաղթականի պեսնես, ոչ թե գասկածողի պեսնես, ոչ թե բամ ռազադենդ եւ աղոթածադենդ եւ խոսածադենդ միտքիդ մեջ ըլլան Դագավին այն բղդոր բղդոր շուկերը, քաղապարները, խորուրդները, որ արդյոք այսպես միտլա, արդյոք այնպես միտլա, հաստատ գիտես լալիկը ինչ է եւ այդ մեգն է որ գհրճագես, անդեսելով առ համարելով այդ իրական պայմանը, որ Աստծո քեզ Իսածին հագարակ կխոսի, կովդ կեցած է կամ շուրջիներուդ վրա դիրած վիճակ մնե, որովհետեւ Աստվածը ասավ՝ «Թուն դարբեր գնայս գար համարես այդ մեգը»։ Մեր անցյալ օրինակով, որ Երիկովի բարիսվին շուրջը ժողովուրդը դարձած ադենը, ինչ որ իր աչքը գտեսնե, որ մարմինին լույսն է, բավական մեծ բաներ պիտի տեսներ եւ պիտի աստվեր, այդ մեծ մեծ ջայրերը, այդ բարիսները, քարերը, որոնք փնավ չեն փլած, թակավորը չէ գրծած վարինացնել, Աստված կսե երբ on դենացնիս, լավն այ այդ քարերուն, 7-րդ օրը, երբ 7-րդ անգամին դառնաս եւ փողերը հնչվին ու թուն աղաղակես, այդ քարերը պիտի իջնեն, թեև իրենց աչքով կտեսնեին արգելքը, բայց Աստված իրենց կսեր, որ ցերզի դրված խոստումին հավատալով, երբ աղաղակը բարձրացնեք, պիտի ինա այդ բարիսպը եւ քարերը պիտի ինան։ Հանորամար շատ կարեւոր է հարադեւ աղոթել, բայց աղոթքը դրդունչի եւ թշկոհության և գասկացներու չդանի մեզի, հավա միշտ Աստծո խոսքին վստահած մնանք, աղոթել նաև սիրելին լրջությամբ ու անգեղծությամբ,
Անգեղձությունը աղոթքյան շատ կարևոր է, որովհետև մենք մարդիկս ընդհանրապես գվարժվինք աղոթելու եւ ինչ գաղոթենք մեր ցանկերեն ներս լուրջ բաներ կան, որ պետք է փոխվին՝ նկարակիրի հարց, վարմունքի հարց։ Մենք նկատի չենք առնել, աղոթածածենից գետրոնացած կլանք աղոթքի բարդագանության, բայց աղոթքի աղոթքը բարդագանություն չէ, աղոթքը Աստծո գողմե քեզի դրված ինքնությունը երկրի վրա արդահայտելու միջոցմն է, Աստծո այդ հարաբերության մեջ մտնելու միջոցմն է։ Այսինքն ադիգա բարդագանություն չէ եւ փնավ բիդի չարդոնես, որ աղոթքը ցանկիտ մեջ բարդագանությունը լա։ Որովհետեւ մենք երկրի վրա գաբրինք, մարդիկ ենք, սխալներ ունինք, նկարակրային թերություններ ունինք, մեր աղոթները պետք է մեր անձերը շտկեն, բայց եթե ես եւ դուն աղոթքի ադեն այս նպատակով, այս գետրոնացումով չգենանք, այսինքն անգեղծ մակրվելու, շտկվելու լավանալու նպատակով, մենք կռնանք աղոթել, բայց չլավանալ, մենք կռնանք աղոթել, բայց չփոխվել, մենք կռնանք աղոթել եւ աղոթքի միջոցով գարկմը լավություններ տեսնել եւ այդ լավությունները որպես գադարյալ բացարձակ լավություն տեսնել, օրհնություն տեսնել, բայց մի կողմ են դակավին կռնանք մենք թերի գետեր ունենալ, որոնք քիչ յետքը ավելի քեշ բիդի դառնան, ավելի վայրի բիդի դառնան մեր ցանկին մեջը եւ մեր ցանկին թեմ կորձեն եւ բիդի դաբալեն Փարիկները, որ դարիներու ընթացքին մենք գազմած եւ շինած ենք, անորամար անգեղծ լալը, անգեղծ մեր անցը շինելու, մեր ներքին աշխարը նորոգելու եւ լրջորեն մեր նպատակագետին հասնելու քայլեր առնելու համար պետք է աղոթենք։ Ամեն։ Աղոթել, աղոթել հարադեւ, առանց ցանցրանալու, առանց պայմաններուն արչեւ ձունգի գալու, պայմանները ձունգի բերելու, ինչեւ որ դեսնես բարական պայմանը ձունգի ու կա, թուն փնավ մի շարժիր։ Բնավ մի թաթրի աղոթել են եւ գլուխիդ մեջ մի ընդունիր որևէ ուրիշ բան, այս դժվարությունը, այս բադը ինքը ձունգի պիտի քա։ Մի արդոներ քեզի ձունգի փերո, քեզի հուսահատեցնող որևէ մեկ խորուրդ դիրե վրա։ Առանց ինչես կնար բարեկամություն ուզե, խումբ կազմե, բարեխոսականեն խնդրե, ամեն ինչ ըրե, ամեն դեղեն քարմը թող կա այդ արքելքին վրա, մինչև որ այդ դժվարությունը վերջանա ցանկիդ մեջ, բայց դուն ձունգի մի քար, մինչև որ թշնամին ձունգի եկած չի դեսներ, որովհետև Աստված թշնամին ձունգի քալու մասին խոսած է, բայց քու ձունգի քալուտ մասին բնավ դեղը բամը չի խոսած։ Հագարակ դսե հեզերը բիդի դիրեն երգիրին, բիդի շահին երգիրը, եւ մենք հեզությունը սորվելու համար մեր մեջը փնագող դեր ունինք։ Անգսե ես հեզու խոնարեմ սրդով, ինձ մեզ սորվեցեք, եւ դուք ձեր անցին հոգին խաղաղությունը պիտի գտնեք։ Ոչ թե դուրսեն իմ իսկ մեջս, ուրեմն եթե աղոթքի ադեն ես անգեղծ լամ, լուրջ լամ, շատ առնելիք ունիմ Աստծո բարիկները վայելելու համար։ Աղոթե խղճումը դանկով։ Հրոմայացիներու գրգված նամակին մեջը գգարտանք Պողոս Արաքյալ գսե, ինչ որ ես ցեզի գխոսիմ, իմ խիղճս ալ Սուրբ Հոգիով գվգայե։ Կարևոր է, երբ դու գաղոթես, խիղճդ քեզի հետ լա։ Խիղճդ արթուն լա։ Շատ մը մարդոց հետ ես խոսած եմ եւ զանազան բաներ մարդիկ ասած են այս ուղությամբ խիղճի աշխատանքին համար, բայց Սուրբ Հոգին քու խիղճիդ միջոցով շարունակ քեզի գխոսի։ Եթե դուն խիղճիդ ցայնին մդիկ ընող անցես, դուն մեծ օգուտ կքաղես։ Քու խիղճդ կորձիկ մը բիդլա Սուրբ Հոգին ցայնը, Սուրբ Հոգին առաջնորդությունը քեզի հայտնելու արորիայիդ մեջ գտնվող բոլոր պայմաններում մեջ։ Փամը պիտի չանցնի, առանց որ դու անդեղեն ցայն լսես։ Բայց եթե դու քեզի վարժեցնես հագարակը, հագարակին եւ խիղճի ցայնը մտիկ չնես, դու քեզի ճիշտ տեսնես, դու քեզի շիդակ տեսնես, դու քու դեսած դեսագետովդ բադերազմ տանիս քու ուզածդ բարդացրելու համար, խիղճդ կգարձրացնես եւ Սուրբ Հոգին աշխատանքին ոչ կսես, ժամանակ մի հետ դու վարժվիս չլսելու։ Գվարժվիս խիղճդ կործածելու այդ կործիկը քու եսիդ համար, քու փափակածներուդ համար եւ այլևս ադոր կործընթացը իշա գրոնականը սկսպունքներուն չլար, հոգեվորը սկսպունքին չլար, այլևս ադիգա միան իշա քու փափակներուդ կլա, թուն հոն լուրջ անգեղծ լալու պետք ունիս սկսյալ խոստովանուդ ենե, որբեսի թուն գարենաս այդ դեղը մտնել։ Ուրեմն կարևոր է, որ երբ մենք գաղոթենք, խղճմը դանկով աղոթենք, խղճով աղոթենք։ Եբրայեցիս 10-րդ գլուխին մեջ կտեսնենք 21-22 համարները հավանաբար, որ գսե ծեր
խիղճերեն ծեր խիղ խղճմդանքը ձանրացնող հանցանքներեն դուք ցեզի ազատեցեք ուրեմն կան առօրյա բզդիկ բզդիկ բաներ որոնք մեզի դժոխք չեն գրգեր բայց եթե մենք նկատի չառնենք այդ փերը ձանրությունը մեր վրա ցկենք այդ հանցանքները մեր խղճմդանքը եւ խղճմդանքին աշխատանքը աշխատելացևը կկրավեն եւ կրավելով այլևս մենք չենք կնար հասկանալ պետք եւ ունել պետքը Անորամար գսե հինագը որ ծեր խղճմդանքը ձանրացնող առօրյա հանցանքներեն դուք ցեզի ազատեցեք մի սեր բնավասիգա փամմը չէ ադիգա փամմը չէ ասոն հանցանքներեն որ քու խիղճը պիտի ձանրացնեն եւ իր ջգունությունը պիտի գործընծնե վերջապես քու մտքիդ եւ հոգեգան հավատքի բայզարությունը պիտի գործընծնե եւ թուն պիտի չգարենաս պետք եղած ցեւով նայլ հետեւաբար եթե չես կրնար նայլ ճիշտ ցեւով գնմանից գույրիմը որ բղդոր կդեսնե Եվ կամ բադինգը մտնես, կամ օտոին դագը գյամցնես, կամ փոսը գինաս, վերջապես դեսողությունըդ լավ չէ, եւ ասոն քու գյանքիդ վնաս կուտան, հոգեվոր գյանքիդ վնաս կուտան, եւ թուն հոգեվոր գյանքիդ մեջ հավանաբար միշտ ինգող անցես, բնավ թուրեն չես մտած, միշտ բադերում մտածես։ Մենք մոտ օրերեն պիտի առնենք նյութը, որ հազարամյա դաճարին մասին կխոսի, եւ հազարամյա դաճարին Մասին խոսելու ադեն առաջին բան Աստծո խոսքին լավ բռնվելն է եւ ադոր համար է որ հազարամյա դաճարի մեջ կտեսնենք թռներ կան թուրերը իրենց սկսպունքներ ունին եւ ես միշտ կկործածեմ այս մեկը որ շատ մարդիկ այսքան մեծ թռներ տեսնելով հանդերձ դաճարին 4 կողմը թուրը լալով հանդերձ մի ան բադերեն գելեն որովհետեւ թուրերում մեջ գտնվող սկսպունքները հանցն չեն առներ որովհետեւ այդ սկսպունքները չեն իրենց ցանկերուն դիրեր, իրենց ցանկերը, իրենց փնավորությունները գորոշեն, թե այդ թուրերում մեջ գեցողները ինչ պետք է կարոզեն։ Անորոշ միշտ թուր են չեն անցնիր, միշտ բադեր են անցնին, բայց այդքան լայն եղած են այդ բադերը, որ փնավ մեկը չի գնար անցնին։ Միայն թուր կաներս մտնելու, Աստծո ներկայության մեջ մտնելով, որպես հավատացյալ սնունդ առնելու։ Երկրորդ կարևոր կետը խնդրե այնպես ինչպես աղքատը ողորմություն գումրա իր գարիքեն մղված։ Հիմա ես քեզ չեմ ասեր թուն մուրացկան հավատացյալ եղիր։ Չեմ խոսիր հոգ մուրացկանության հոգիով դարված եւ Աստվածը լաս բնավ։ Քու ինքնութենը պիտի մղվիս, բայց ինչպես աղքատը, որ հաց չունի եւ երբ գտեսնե մեկը որ ունի, ինչպես գխնդրե, իր խնդրանքը իր շրթներեն չելլեր, իր խնդրածը իր սրդին բանջկեն, իր բետքեն գելլե։ Երբ որ մեկումը բետքեն ելլե եւ թիմացինին օկնությունը պիտի խնդրե, ոչ գոշտ գլա, ոչ գրվազան գլա, ոչ այս գլա, ոչ այն գլա, որովհետեւ իր բետքին համար թիմացինը լուծում է։ Երբ մենք գաղոթենք, կարևոր է որ այս ցևով աղոթենք։ Եթե համեմատենք Մատթեոսի մեջ գտնվող բատմության եւ այս երկու գույրերու բատմության, այս գույրերը ջամփուն եզերքը իրենց գույր վիճակի մեջ, այսպես իրենց ճակատագիրը ներգործես այդտեղը նստիլ, իրենք այդպես համոզված են, ուրիշ ելք չունին, միջոց չունին, որովհետեւ օկնություն չկա իրենց։ Երբ լսեցին Հիսուսի մասին, որ Հիսուս այդտեղ են գանցներ, եւ քիցան ամփոխին պատճառով, որ Հիսուսը հիմա հոն է եւ իրեն ցանը լսելի է Հիսուսին, այդ քութով լեցուն վարդապետը, այդ բժշկող վարդապետը, այդ մաքսավորներուն եւ փորոտներուն հետ կորձող վարդապետը այդտեղ են գանցնի, իրենց համար ամենագարեւոր բանն էր, որ գանչեն Դավիթի որդի, Դավիթի որդի, ողորմե մեզի։ Հիսուս գիտեր, որ այս մարդիկը կգանչեն եւ գլսեր այս մարդոց, բայց Սուրբ Գիրքը մեզի գայտնե որ Հիսուս գարձես չլսածի բեսելար շարունակեց մինչեւ դուն հասավ։ Այս մարդիկը գույր վիճակի մեջ Հիսուսի յետևեն կացին։ Եվ երբ դուն մտան այս մարդիկը, Հիսուս իրենց ասավ. Ինչ կուզեք, որ ընեմ ցեզի։ Ասին կուզենք մեր աչքերը բացվի։ Հիսուս իրենց ասավ. Ձեր հավատքին բես համացայն թող ըլլա ցեզի եւ այս մարդիկը բժշկվեցան։ Շատ կարեւոր է որ մենք մեր ցանկին մեջ գտնվող դժվարությունը, դգարությունը ճանչնանք, որբեսի վայելենք օրհնությունը։ Աստված ինչ ասավ Պողոսին, երբ Պողոս 3 անգամներ խնդրեց որ այդ խայթոցը իր մեջ հերանա, ասավ իմ շնորհքս հերիք է քեզի, բավարար է քեզի։ Իմ զորությունս քու դգարությանդ մեջ պիտի կործե։ Այսինքն Աստված գուզե որ մենք դգարը լանք, որ ինքը ուրախանա զորությունովը մեր վրան։ Ոչ,
Աստված գագնգալե որ մենք մեր դգարությունը ճանչնանք, Աստված գագնգալե իրեն այդ հարաբերություն ունեցած ադենից մենք մեր անձերուն մեջ գտնվող դգարությունը ընդունողը լանք եւ ճանցածը լանք, որբեսի արիտ տանք Աստծո զորավոր ներգործության։ Եթե ես դժվարության մեջ եմ, բայց չեմ խոսիր, դժվարության մեջ եմ, բայց հպարտ եմ, դժվարության մեջ եմ, բայց նկարակիրս խոնարեցնել չեմ ուզեր, գլուխս բարձր գուզեմ, չեմ ուզեր ցածնա, ինչ կնեմ, ինքնապեր ապար, ես չեմ հայտներ որ դգարեմ։ Բայց չեմ վայելեր Աստծո զորությունը։ Դերը գսե Պողոսին իմ շնորհքս եւ զորությունս քու դգարությանդ մեջ պիտի հայտնվի։ Պողոս Արաքյալ անգեյդ կը հայտնե, որ իրեն համար բադիվ է իր դգարության մասին խոսիլը, իր թերություններու մասին խոսիլը, որովհետեւ ինք այդ բահուն իրապես պիտի վայելե Աստծո օրհնությունը եւ դուրս պիտի գա իր դժվարութենեն, իր այդ թշնամիին փերած խայտոցեն։ Անոր համար շատ կարեւոր է մենք ներքնավես ճանչնանք ուր ենք։ Մենք մեր վիճակը ճանչնանք, անգեղծ լինենք Տիրոջ առջև, հավատքի կյանքի մեջ լուրջ լինենք, չլանունով հավատացյալ լինենք, մենք պետք է լուրջ լինենք մեր հավատքի նպատակագետին հասնելու համար։ Անոր համար շատ կարևոր է մեր գարիքեն մղված աղոթենք, մեր դգարությունը ըզգալով աղոթենք, մեր ծարավը, մեր անոթությունը, մեր քաղցը ճանչնալով աղոթենք, որովհետև Աստծո առջև գնացն է դու սովորական մարդոց հետ եղած այս հարաբերությունը ներուն օրվան ընթացքին շատ մը անցնող բաներուպես կոր չեսներ գենթանի Աստծո ներգայության գեծերես որքու միջոցավը դինք պատրաստ է երկրին երեսը փոխելու պայմանները փոխելու բարականեր փոխելու դուն լուրջ իրական աշխատանքի մը արչև գեծած ես Աստված բդույդի չղրգեց իր որդին իր նպատակին համացայն ղրգեց որդին որ մերավ խաչին վրա թաղվեցավ 3 օր եւ հարություն արավ 3-րդ օրը հաղթություն մը պատրաստեց մարդուն, որ Աստված սկիզբեն գուզեր տալ, եւ թուն մաս կգազ մեսադոր, հայրը վստահեցավ որդին, որդին վստահեցավ Սուրբ Օգին, Սուրբ Օգին վստահի այսօր քեզի, Աստված այս լուրջ ընթացքին համացայն աշխատի, եւ պիտի ակնկալե որ թուն այս ճշմարիտ լուրջ գործին մեջ մաս կազմես։ Եվ հետեւաբար, եթե թուն բնավ գուզես օգտվիլ, կարևոր է այս սկզբունքին մեջ լաս որ օգտվիս, այլապես որևէ մեկ արգել կրնա քեզի դուրս անել։ Շնորհքով հարուստ, այսինքն իրենց ցանկերու մեջ շնորհքը կորձի վերածող մարդիկը, մարդիկ, որոնք Աստծո կողմէ դրված բարգևները, շնորհքները, քերբնական բարգևները կորձածելու ադագ են, կորձածելու գարող են, այս մարդիկը հաջողություն կտնողները մուրացկանի պես խնդրելը շատ օգտակար կգտնեն, ինչ որ խոսեցանք։ Այդ մարդը, որ իրապես Աստծո ներգայության կգենա, Աստծո բարգևները իր ցանկին միջոցով կկործածրվին եւ հաջողություն կգտնեն, այդ մարդիկը լավ գիտեն, որ մուրացկանի պես խնդրելը, ոչ մուրացկանի հոգեգանով խնդրելը, մուրացկանի պես գարիքեն մղված, դգարությունը ճանչնալով, Աստծո մեծությունը իր սրտի մեջ բարավորելով խնդրելը, ինչքան օգտակար է անցին, որովհետեւ ադիգայրեն խոնարհ կբայե։ Ինքնապերապար այդ ընթացքը իրեն խոնար կբա եւ ադոր համար շատ կարեւոր է այս մեկը։ Խնդրել բառը, որ մենք Մատթեոս Ավետարանին 7-րդ գլուխը 7-րդ համարի մեջ կտեսնենք, խնդրեցեք եւ պիտի դրվի ձեզի։ Հունարեն բնակիրին մեջ ասել է Էթեյո բառը, որ նաեւ կգործածվի կամ կբացադրվի հարցնել, բամ կհարցնես։ Գահարցնես մեգումը, որուն մասին գիտես, որ ամենակետ է։ Չես հարցներ այնպես, ինչպես երտալիկ դեղդ, որ առաջին անգամը գերտաս, չես գիտեր ինչպես է ճամփան, ովև է մեգում գեցեն, սկսես, նա գիտես աս ճամփան ուր դեն գերտան։ Դու գահարցնես մեգումը, որուն մասին լսած ես եւ գիտես, որ ամենակետ է։ Երբ գահարցնես իրեն, հաստատ գիտես, որ պատասխան պիտի առնես, ամենալավ պատասխանը պիտի առնես, ամենալավ առաջնորդությունը պիտի առնես։ Այդ գիտակցությունը մեջդ գագնգալե Հիսուս եւ անոր համար գսե, որ խնդրե։ Խնդրած ադենդ աղոթելու սկզբունքը եւ թիմացի անցին իրավունքը, մեծությունը, արժեքը ճանչնալով պիտի ունես։ Երկրորդ, փափակելով պիտի խնդրես։ Սիրդիդ մեջ փափակելով պիտի խնդրես, ինչ որ գուզես գոր։ Մի դի չարդոնես, որ գյանքիտ թշվարությունը,
Գյանքի թարնությունները քու հոգի հոգեգանիդ մեջ քաղչությունը ստեղծածը լա ինչպես քիչ մարաճսի նա ուզես դալ ուզես չդալ ես կխնդրեմ որ օդեւ իմ բարդականությունս է չդասնեալ հարց ճունիմ այս է եւ այն է այդպես բեք չելա բեք որ խնդրած ադենդ փապակիս որ մեկը խնդրես անկուտեմը ծանոթեմը սիրելիեմը ոչ թե քեզի շատ սիրելուն համար իր որդին մահվան մատնողեն Կարևոր է այդ ճշմարտությունը ճանչնաս։ Մուրալ ասել է նաև խնդրել։ Հաստատելու համար որ քիչ մ առաջ մենք կսենք մուրացկանի պես պիտի խնդրես, ոչ մուրացկանի հոգիով։ Պետք է որ թուն այդ հոգեվիճակը ճանչնաս, երբ Աստծո առջև գեցած ես։ Իրեն պետք ունիս այդ ջամփուն եզերքը գեցողներուն պես, որոնք գույր են, որոնք որևէ ցևով ազատելու միջոց չունին, ինչպես կխնդրեին Հիսուսեն՝ Դավիթի որդի, Դավիթի որդի, ողորմ է մեզի։ Գարիկդ ներգայացնելով քու գարիկդ քու բետկդ ներգայացուր իրեն այս բաները ունելու համար սիրելիստուն շրտներով ի չաղոտես այս բաները հաճող երբով ունելու քու սիրդդ պիտի մարզես քու փերդ եւ գարիկդ ներգայացուր Աստծո ինչ որ սիրդիդ մեջ ծանրություն է որ թուն գիտես լա թերություն թերության պատճառով լա դժվարության պատճառով լա որևէ պատճառով որ սիրդիդ մեջը փերմն է Եվ գիտես, որ Աստծո գամքը չէ այդ փերը ունենալը սիրդիդ մեջ։ Ներգայացուր Աստծո առջև, այդ փերը թիր դիրոջ առջև, ակնկալելով, որ ինքը անոր լուծում դա։ Խնդրե այնպես, ինչպես ճամփորդը ուղություն կհարցնե։ Ասիկա գդարբերի քիչ մ առաջվա ասած բաժինես, երբ մեկումը բամը կհարցնես, պատրաստ եղիր իր ասածը ունելու։ Երեմիա մարգարեության մեջ ժողովուրդը այլևս շունչը վերջավորության ասած էր եկան է մարգարեին իսի նայեմ ինչ որ ասես մեզի պատկամ դիրոջ մենք պիտի ունենք վստահ եղիր երդում կնենք քեզի բայց այս մարդոց սիրտը պատրաստ չէր իրենք դժվարության ադեն այդպես խոսեցան Երեմիա ժամանակ արավ դեր իրեն պատկամ տվավ եւ ինքն գնաց պատկամը ժողովրդին պատմեց ժողովրդին խոշինչ եղավ չսիրեց չհաջեցավ Սիննայնը մենք մտիկ չենք ներ քեզի։ Չսիրեցինք պատկամդ։ Կակնկալեին իրենց ուզած պատկամը դրվի։ Մեկ վարյան, դու պիտի գիտնաս, որ մեկը խնդրես։ Աստուծո մե առաջնորդություն կխնդրես ամբողջությամբ պիտի նվիրվի սադոր։ Մենք ջամփուն տածքին 7 նոդար մարդուն կտեսնենք, չենք գիտեր քողեմը, ավազակեմը, մեզի մութ սենյակը պիտի ղրգե, որպեսի մեզի գողոպտե, ջամփան կհարցնենք եւ Երբ մեզի գսես ինչ դեն գերտաս, ոն դեն գերտանք։ Երբ Աստծո գհարցնես որևէ մեկ բան, որ ցանկիդ կվերապերի, կարևոր է հաճոր համացայն նվիրվինք։ Երկրորդ գեդը որ գսե, փնդրեցեք եւ պիտի գտնեք։ Փնդրել փալը հունարենի մեջ ցիտեյո փարն է։ Փնդրե գտնելու նպատակով։ Գամ մղումով Եբրայեցիս 4:16-ը լավ օրինակ մնե, որպես քրիստոնյա ինչպես կփնտրես։ Եթե Եբրայեցիներու 4-րդ գլուխ 16-րդ համարը գարտանք, կտեսնենք հոնդեղը գսե համարցագորեն մտեք շնորհքի աթորին արչեվը, ուր բիդի գտնեք ողորմություն, ուր բիդի ստանաք շնորհք։ Կիդակ ծորեն քալե, երբ կփնտրես Աստծո գողմե քեզի համար պատրաստվածը պիտի գտնես։ Մի կարծեր քու փնդրած ադենը դասված նոր պիտի որոշե հիմա, աչքիդ քույնին միտնայի, հակուստիդ քույնին միտնայի, արորյայի մեջ ըրած չրածիդ պիտի նայի եւ նոր պիտա 2000 տարի առաջ դվավ, եւ որ թուն Հիսուսը ընդունեցիր անիգա քեզի համար, այո, ամեն եղավ եւ ոչ թե ոչ։ Հիմա այլևս փնդրած ադենը պիտի փնդրես Աստծո պատրաստածը, Կովինինս է Աստծո պատրաստածը։ Շատ անգամ մարդիկ երբ կփնդրեն իրենց փնդրած ադենը, կփնդրեն իրենց վախերը, աչքով գնային գործվածին, բայց իրենց մեջ կասկածները կան։ Պիտի փնդրես ինչ որ Աստված քեզի խոստացած է։ Որովհետև Աստծո գողմե դրված խոստումին համացայն քեզի գսե համարցագորեն մդիր շնորհքի աթորին քահին արչև
եւ հոն պիտի գտնես ողորմություն, հոն դե պիտի չմուրաս ողորմություն։ Պիտի չարժանանաս ողորմությունը ստանալու։ Դու պիտի գտնես պատրաստ, որովհետեւ քեզ մի առաջ քահանան մտավ։ Քահանայաբեդը Հիսուսը մտավ, իր արյունը թափելով քեզի համար շահեցավ իր ավունքը։ Ինչու համար համարին վերջավորության գսե, որբեսի նեղության ադեն, դժվարության ադեն կործածես, օգտվիս անգե։ Մտածե, խոգա եւ դրամապանե ամեն ինչ ըրե Աստծո խոսքին մեջ եղած ադենդ։ Եվ այդպես փնդրե։ Փնդրել խնդրելով հարցին յետևենքնա, նպատակ դիր, բայկարե։ Ինչու պիտի բայկարիս, որովհետև ոչ չկա։ Ոչերը, որ քեզի կհանդիպին, Աստծո խոստումները չեն, այոն Աստծո խոստումն է։ Ոչերը դերևս ամեն մեկ քայլի քեզի կհանդիպին։ Մարգոս ավետարանի մեջ 5-րդ գլուխ 21-րդ համարը մենք կտեսնենք Հայրոսի պատմությունը, եւ Հայրոսի պատմության մեջ կնկատենք եւ կտեսնենք ինչպես գին մգուկա եւ ինք արյունահոս է, իրավունք չունի ամփոխին մոդենալու, որովհետեւ ինք արյունահոս է եւ բիղծ կսեպվի, եւ մարդիկ կկարգոցեն իրեն, եթե որ գիտնան, որ ինք արյունահոսություն ունի եւ ժողովրդին խառնվեր է, ինքը հավատքով ջեղկեց այդ ժողովուրդը իր ստանալիք բժշկության համար, բայկար դարավ, օրենքներ խախտեց, հարցեր փոխեց, պայմաններ փոխեց, մինչև Հիսուսին քով ասավ, նպատակը դրած էր Հիսուսին հասնել, մտածեց, ցևեց Հիսուսին հասնելու միջոցը։ Քեզի համար Հիսուսին հասնելը, թող որ Հիսուսին ներկայության մեջ պատրաստվածը առնելը, թող որ լավ աշխատանքը լա, ուրիշ բանի եդևը մի երթար։ Եթե որ մարդը գախյալը լար իր միտքին մեջի անցածեն, եւ հանգարց փամը կփնդրե եւ դեղը կերթա, եւ քիչ մի ինքը գասկածոտ մարդ է, կամ քիչ մի ինքը շվարած դադամսող անց է, այսպես գլա երևույթը փնական դեղը կածողիմը, եւ այսպես գլա երևույթը մեգումը, որ շվարած է, նայած իր գլխուն մեջի բաները, հոս է, չէ, հոն է, այդպես է, երկու շաբթի այդպես էր, երեք շաբթի այդպես էր, քանի որ այսպես միտքին մեջ ազ պատկեր ունեցեր է, շվարած է, շվարած։ Լավ, որ ասված մեր միտքին մեջ են անցածին համացան, մեր ոտքերը չի շարժեր։ Բայ երեք գլուխնից 1 կիլոմետր ջամպայեր տալու համար պետք է 15 կիլոմետր գալեինք, ցածկեինք։ Վերջին գետ թուրը զառնել։ Թուրը զարգեք եւ իդի փածվի ցեզի։ Այսպես գրնամ Երևագայել, որովհետեւ այն օրերուն ալ թուր գար, եւ մարդիկ թուրը զառնելով գմտնեին, եւ մարդիկ այսպես Հիսուսի մտիկ գնեն, հրաշակորց այս վարդապետեն ինչ բարբիդել է, թուրը զարգեք եւ իդի փածվի ցեզի։ Ինչ կսես գործում։ Մենք գայացինք նոր փամի դեսես։ Ներս մտնել ուզող թուրը զառնողի մպես զարգ թուրը։ Այսինքն զարգած ադենը քիչ մարաչվա ասածիսպես երկվարգյաններուն մեջը 1 միլիոնատ միտք խորուրդ միցը կերանցի մեջ է։ Դունը չէ, ինձի չուզեր գոր, անոր համար թուրը չի փանար, դերևս մարդը լոկանքի է, դերևս լվացարան մտածե, դուն ինչեր մտածեցիր արդեն։ Երբ թուրը կզառնես, համար օրեն թուրը պիտի զառնես։ Արիտով մը Հիսուս աշակերտներ ուսավ, դեսեք հոգնած եմ, այսօր բավական աշխատանք կրինք, հիմա ես դուն պիտի մտնեմ մի արդոնեք, որ մեկը ինձի խանքար է, բայց քանանացի գիմը, ոչ իսկ իսրայելացի։ Հիսուսին եւ աշակերտներուն յետևեն շարունակեց, քալեց եւ եկավ մինչեւ դունը եւ մերժեց մնալ թուրսը։ Չեմ գիտեր ինչպես բացավ այս գինը թուրը
եւ ներս մտավ, երբ այդ աշակերտները, որ արդեն առանց Հիսուսի իսելուն մարդիկը հերուգը փախցնային, ինչ որ մի քանի արիտներով տեսանք, ինչպես անցավ այս աշակերտներեն, երբ Հիսուս իրենց պապակածը ասավ, մի ցկեք մեկ ինձի մոտենա։ Ուրիշ արիտներով երբ մարդիկ ու կային, աշակերտները ասին, «Գացեք հիմա, սպահված է մեր վարդապետը»։ Այս գինը ներս մտավ։ Ներս մտավ Հիսուսինքով, որ թուրը զառնել մնե։ Իր առջև գտնված կոծ թուրին չհանցնվեցավ։ Ինչ արավ? Կովինենս է, չհանցնվեցավ։ Թուրը կոծեր, բադուանը մտավ։ Բադուանը կոծեր, ելավ արաստաղը կագեց։ Իր գետրոնացումը Հիսուսն է։ Առջևի ինչ կելլ է արգելք, այդ արգելքները գոչնչացն է։ Այս գինը ներս մտավ, ներս մտնել է իդ Հիսուսին ասավ, աղջիկս բժշկե, Հիսուսը իրեն ասավ, ես չեմ եկած քո աղջիկի համար, ես միայն իսրայելի որդիներուն համար եկած եմ։ Սպասե մի քանի դարի վերջը, երբ Սուրբ Օքին կա եւ իրենք գոչումը ստանան եւ Սամարիայի եւ Կանանի եւ ուրիշ երկիրներ տան այնադեմ բժշկե։ Անշուշտ վերջին բաժինը ես ավելցուցի, որ գրնանք հարմարցնել։ Դագավին գինը գխնդրե, Հիսուս քիչմը դոզը ավելցուց վիրավորանքին։ Հսա որ սեղանին վրա եղած հացը շուներուն չէ, որդիներուն է։ Սկսպունքով գինը պետք է գրիվներ։ Գինը գրիվ չրավ։ Սա վես հոժար եմ, իրավունք ունիս, մենք աստուծո մեջ հերու ենք։ Բայց շուները կեդինի ինգած պշրանք են գոգտվին։ Ես գպավ արարվիմ այդ կեդին ինգած պշրանքներն ինձ ադիգադուր։ Հիսուս դեսավ այս գնոչ հավատքը եւ անոր աղջիկը բժշկվեցավ։ Հետեւաբար այս գինը թուրը զառնելեն չթաթրեցավ։ Այդպես չէ, որ մեկ անգամ խնդրեց եւ Հիսուս փամը սավ գրնագը դարձուց գալեց։ Ես ժամանակը, երբ մարդիկ միշտ այսպես աղոտկի ու կային, միշտ մղված էի իրեն հարցնելու, որովհետև կարևոր էր իրեն հավատքը ըստուքել, որ գահավատաս։ Եվ չես կնար երևակայել ինչքան պատասխաններ կարնեի։ Պատասխաններն մեկը, որ շատ բավական լուրջ եւ գարձր է, է չհավատային է գուկայմը։ Այլոց ժամանակ մի եկած է, որ այս հարցումը հարցնելու գվախնայի, որ իմ այս պատասխանը միտարնեմ, որովհետև իմ նպատակը սա չէ, նպատակը բարի է, լավ է, բայց արդեն ինքը պատրաստ է, չհավատային է գուկայի։ Այս մարդուն համար թուրները շատ շուտ կկոցվին։ Եթե հոս անոր իրեն համար պիտի աղոթե եւ իր պատասխանը այդպես գարջ գդրուկ եւ գրիվով է, եթե իրական լուրջ հարցը լա իր արջեւը, բնավ չի զառներ մեկ ադալ թուրը, գցկեք երթա եւ չոք տվիր, բայց այս գինը զարգավ թուրը։ Բոլորանոնք, որոնք աստծո սկսպունքներուն համաձայն, որ մենք խոսեցանք, թուրը գզառնե, անպայման պիտի առնե, պիտի գտնե եւ թուրը փած պիտի գտնե իր արջեւը։ Ընդհանրապես այսինքն արգելքները պիտի վերնան։ Մենք տեսնենք 9-10 համարներում մեջ կարևոր բանը, թե խնդրածիդ նմանողը պիտի չստանաս, հապա ճիշտ խնդրածդ։ Եթե ճիշտ երբով խնդրես, նմանությունովը պիտի չստանաս բանը, ճիշտ խնդրածդ պիտի ստանաս։ Կարդանք 9-10 համարները։ Ձեզ մե որ մարդը գա, որ մե եթե իր որդին հաց ուզե, ինք քար դա անոր, Եվ գամ եթե ցուկ ուզե, օծ տա անոր։ Այսինքն, երբ որդին հաց ուզե իրեն քար, հացի նմանող քար չի դրվիր։ Եթե ցուկ ուզե իրեն օծ չի դրվիր, իր ուզածը իրեն կդրվի, եւ ասիկա սկսպունք է մարդոց մեջ։ Եվ Հիսուս կանգնալե, որ մարդիկ նույն ցևով մոդենան Աստծո, վստահին։ Եթե որ թուն գասկածիս խնդրած ադենդ, որ հիմա հաց ուզեցիր եւ վստահ ես, որ Աստված հացը միտա կարմը միտա, վստահ ես, որ վախնաս որ ագրաներդ բշրվին, անրոմար պիտի փորձես իրեն։ Եվ եթե ցուկ ուզես, վստահ ես, որ ցուկ պիտի դա քեզի կրնա օծ տալ, անրոմար գասկած պիտի ունենաս։ Սելեթե մդերմությունդ եւ հարաբերությունդ հայր որդի պիտի չլա։
աշխարը շատ անգամ հացի դեղ քար եւ ցուգի դեղոց կուտա, բայց երկնավոր հայրը մեզի պիտի դա երկրավոր ծնողներուն դվածին պես եւ ավելի։ Անոր համար գտեսնենք 4-րդ համարը գսե 11-րդ համարը, ուստի եթե դուք որ չարեք ձեր զավակներուն աղեք ընձաներ դալքի դեք, որ չապ ավելի ձեր հայրը, որ երկինքն է, բարի բաներ պիտի դա անոնց, որ իր մեգը խնդրեն։ Եթե գարտանք Ուգասի դարպերագը, գտեսնենք ավելին ագնարգ է Սուրբ Օքիին, Սուրբ Օքիին դալուն, եւ ինչ որ Սուրբ Օքիով գարելի է ըլլա։ Աստված ինքն է ծնողներուն փնաս դվողը, եւ եթե ծնողները իրեն գիտեն լավը դալ իրենց մզդիկներուն, որովհետեւ այդ փնաս ունեն, փնաստեն գմղվին, թեև շատեր բոլորին ուզածը ըրատ չլան, այբանվին գարկ մգեդերու մեջ, գարձր, խիստ եւ չար ծնողներ գտնվին, բայց եւ այդպես դագավին անոնք բաներ կան, որ ըրած են իրենց կյանքին մեջ, բարի բաներ իրենց հայրական եւ մայրական փնաստեն մղված։ Եթե գարտակ Սաղմոս 103:13-ը, Եսայ 66:13 եւ 49:14-15 կտեսնեք ինչպես Աստված գհայտնե, թե ինչպես հայրերը գքթան իրենց որդիներուն, այնպես եւ ես գքթամ։ Եվ դեղ մը գսե, որ եթե ձեր ծնողները ձեզի ցկեն, բայց ես ձեզի չեմ ցկեր, ծնողները Աստուծո օրենքին եւ դված փնաստին համաձայն գաբրին, բայց մեղանչական փնության համաձայն շատ անգամ խախտում ներ գնեն, բայց Աստված գսե, խախտում չգա իմ կովս։ Եվ հետևաբար, երբ մենք Աստծո գերթանք, պետք է հավատքով երթանք, պետք է Աստծո ներգայության երբ գնանք, ճանչնալով գնանք, իրեն վստահելով գնանք, մեր մեջ են գասկածը վերցնենք, իր ինքնությունը ճանչնալով գնանք եւ խնդրենք իր մեջ, փնդրած ադենիս իր կողմը մեզի դրվածը առնելու համար փնդրենք, եւ երբ դուրը գզարնենք առաջին արգելքին, գրնակնից չդարձնենք, չկալենք, այդ թուրը բացված պիտի տեսնենք, այդ բադը փլած պիտի տեսնենք, դժվարությունը անցած պիտի տեսնենք, թշնամին ձունգի պիտի կամենք, ձունգի պիտի չկանք։ Եթե մենք այս համոզումով ճաբրինք հոգևոր կյանքը, ի՞նչ դարբերություն ունենանք աշխարհիկներեն։ Ի՞նչ դարբերություն։ Երբ ես եւ դուն գաղոթենք, պետք է վստահ լինենք։ Շատ-շատ մարդոցմե լսած եմ, որ է դուք ցեզի կհամոզեք, դուք ձեր հոգեգանը կքաչալերեք եւ կխանդավարեք, բայց աս մեկը արդեն բժշկական օրենալ լավ է, որ մարդը թրական մտածի, քաղցկեղ հիվանդություն ունեցողներուն բոլորին գսվի, որ առաջին հերթին թրական մտածի, որտեւ անիգա օգու դե քեզի, մեկ երբ ուրախ լա երեսին վրա առողջություն կտեսնես, Աստվածաշունչն ալ կհաստատի, բայց այն քաչալերականը, որ մենք մեր ցանկերուն գտանք, Քրիստոսի խոստումներ են առած, անոնք նաև իրական ողջ ներգայություն են եւ անոնք մեր կյանքի մեջ փոփոխություններ կբերեն։ Ամեն։ Ես ուստի եմ, որ բոլորս ալ մեր ղարքին դիրոջ արչեւ գնալով առնելիքներ ունինք, խնդրելիքներ ունինք, փնդրելիքներ ունինք, զառնելիք թուրեր ունինք։ Ես պիտի խնդրեմ այսօր աղոթքի արդեն միասին այդ ուղությամբ գնանք, այդ ճշմարտությամբ իրարու հետ համացայնինք, թե դերը ինք Քրիստոսով ամեն ինչ տված է։ Եթե վերջին համար մնալ բանակ եւ գարտակ Փեն Կորինթացիս առաջին գլուխ 20-րդ համար կսե, Աստված իր բոլոր խոստումները այո առավ Քրիստոսով, այլևս ոչ չեն, այո են, ամեն ինչ որ Աստված խոստացած է Քրիստոսով այո է։ Երբ դուն գտեսնես Քրիստոսով այոմը կյանքիդ մեջ, որ ոչ կհնչե, մի մտածեր ադոր մասին, թեմ տիրանոր, փնդրե ինչ որ Աստված քեզի խոստացել է, որովհետև ադիգա քեզի իրավունք է, Աստված հավատարիմ է եւ իր խոստացած բաները պիտի կատարե, ինչպես Բողոս Արաքյալ գսե, մեր ագնգալածեն եւ խնդրածեն ավելինալ մեզի գուտա։ Ամեն։